ստվերային լրագրություն, բլոգիստան, այլ ընտրանք, կա։ Բարի աշխատանքային օր բոլոր նրանց, ովքեր այլ ընտրանքային լրատվություն են փնտրում լրատվական ռադիոյի հետ։ Այս ժամին եթերը բլոգերներինն է, ինչպես ամեն երկու շաբթի ամփոփում ենք բլոգային շաբաթը։ Սակայն այսօր մի փոքր այլ ձևաչափով ինձ միացել է հայկական ամենաբլոգային բլոգ նյուզ կայքի խմբագիր Արամ Անտինյանը։ Բարև Արամ։ Ողջույն։ Ամփոփենք շաբաթը, տեսնենք ինչ են պատրաստում բլոգերները։ Նախապես զգուշացնում եմ, որ ամփոփումը քիչ մի քաղաքական է ստացվել։ Ոստի քաղաքականությունից մասնավորապես ընտրություն բառից ընկճախտի մեջ ընկնողներին առաջարկում եմ մշակութային ինչ-որ բան ունկնդրել։ Մայիսի 7. Ողջ համացանցն ապրում էր ընտրությունների արդյունքների սպասումով, եւ ահա հրապարակվեցին արդյունքները։ Կենտրոն հերոստահանգերության Exit Poll-ի երկրպագուներին նույնիսկ անուշադիրի սպիրտը կյանքի հետ բերել չկարողացավ, իսկ Gallup-ի հրապարակած թվերին հետևող մնացած քաղաքացիներն արդեն ինչ-որ չափով նախապատրաստվել էին հնարավոր արդյունքներին։ Թե ովքեր էին գոհ կամ դժգոհ այս նախընտրական թվերից, Facebook-ի Համլետ Կիրակոսյանը գրեց. «ՀՀԿ-ն լայնաբերան գոհ է»։ Ուեկը գոհից գոհ։ Շարունակությունը պետք է որ դժգոհ չլինի, չնայած ով գիտի։ Հետեն գոհ է, որ այժմ մտավ, դժգոհ է, որ քչով մտավ։ ԲՀԿ-ի գոհություն դժգոհությունը կերևա հետո։ Հակայն լայնաբերան ու անվերապահ դժգոհ է։ Հետընտրական առաջին օրերը, ինչ խոսք բավական ծանր անցան, սկզբում քննարկումները ծավալվեցին անհետացող կնիքների մասին, ապա համացանցում տարածվեցին ընտրախախտումներն արձանագրող մի շարք հոլովակներ։ Հետընտրական հիմնական ինտրիգը իհարկե երկու գիգանտների հանրապետականի եւ Վարգավաճ Հայաստանի հնարավոր կոալիցիան էր։ Մի քանի օրվա հրադադարի ռեժիմը խախտեց Արմեն Աշոտյանից հետո Արամի ամենասիրելի Facebook-ցին Վարդան Օսկանյանը հայտարարելով, որ կտրականապես դեմ է ոչ իրական կոալիցիայի մեջ մտնելու։ Եթե մի քաղաքական ուժ, որը իրոք կարծում է, որ բացարձակ մեծամասնություն ունի, ապա թող նա էլ իր վրա վերցնի երկիրն առաջնորդելու ողջ պատասխանատվությունը, ասաց Օսկանյանը։ Դե շարունակություն ինքներդ գիտեք, ստանդարտ օպերացիա էր։ Վարգավաճ Հայաստանում ասացին, որ դա միայն Օսկանյանի կարծիքն է եւ կուսակցությունն իր պաշտոնական որոշման մասին կհայտարարի վերջնական արդյունքների հրապարակումից հետո։ Դրան հաջորդեց ամենայն Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանի հայտարարությունն այն մասին, որ եթե Վարգավաճ Հայաստանը շատ խնդրի ու աղաչի, որ հանրապետականի հետ կոալիցիա կազմի մի գուցե եւ համաձայնվեն իրենք։ Ինչևէ դեռ ոչ մեկի կողմից վերջնական հայտարարություն չի եղել ու բոլոր խոսակցությունները միայն ասեկոսեի մակարդակով են, ուստի սպասենք հետագա զարգացումներին։ Եթե թվում էր, թե ոչինչ չի կարող մեզ շեղել ընտրությունների թեմայից, անակնկալ հաղորդագրություն տարածվեց Facebook-ում. «Աուքսի շենքը քանդում են»։ Պարզ որ բիզնեսմեն Սամվել Մայրապետյանը որոշել է այդ տարածքում հյուրանոց կառուցել, ու չնայած շենքին մատով գտնելու իրավունք ունի, օգտվելով ընտրությունների աշոտաժից, շենքի հետնամասից մի փոքր քանդել էր։ Ինչով են տարբերվում աուքսը քանդող սեփականատերերը ջուղայի խաչքարը քանդողից։ Նմանությունը գիտեմ, երկու դեպքում էլ ոչնչացնում են մեր պատմությունը, իսկ էական տարբերություն դեռ չեմ նկատել»։ Այսպես գրեց Facebook-ի Վահան Ասացյանն իր Facebook-յան էջում, ու բլոգեր Խլուրտը հավելեց. «Ես խորհուրդ չէի տա քաղաքապետ Արին արխային լինել. Դիմացը նախագահական ընտրություններն են, ու ամեն մի նման քայլ ձայն է տանում»։ Մի քանի բողոքի ցույցից հետո մշակույթի փոխնախարար Հարև Սամուելյանը հայտարարեց, որ «Աուքսի շենքը քանդելու համար որևէ հիմք չկա, եւ իրենք շենքի քանդված մասը կվերականգնեն»։ Չնայած այս հայտարարությունը բորբոքված գրքերը հանդարտեցրեց, բայց ինչ որ բանից հուշում է, որ զգոնությունը թուլացնել այնուամենայնիվ չի կարելի։ Ուշադրություն. Լեզուն, որը հնչում է բլոգիստանի եթերում, հաղորդաշարի պաշտոնական լեզուն է, ոչ թե Հայաստանի Հանրապետության։ Սա նորմատիվ հայերեն չէ եւ արտահայտում է բացառապես բլոգերների լեզվական նախընտրությունը։ Հիշեցում. Հայաստանի Հանրապետության պետական լեզուն հայերենն է։ Համացանցի քննարկման հաջորդ թեման Ֆրանսիայում նախագահական ընտրություններն էին։ Ֆրանսիայի նոր նախագահ դարձավ սոցիալիստ Ֆրանսուա Օլանդը ձայների 3% առավելությամբ։ Նա հաղթեց գործող նախագահ Նիկոլյա Սարկոզին։ Ֆրանսիացիները ամբողջ աշխարհին քաղաքակիրթ ընտրություններ անցկացնելու հրաշալի օրինակ ցույց տվեցին։ Սարկոզին ընդունեց իր պարտությունը հանուն Ֆրանսիայի եւ շնորհավորեց նոր ընտիր նախագահին։ Ընտրություններից հետո Սարկոզիի ելույթը նախագահին հարիր խոսքեր իսկական նախագահներն այդպես են հեռանում։ Նա վեհացավ ոչ միայն իր ժողովրդի, այլև ողջ աշխարհի
տարի առաջ, հայտարարելով, որ այսօր ավելի քան երբևէ սիրում է իր հայրենիքը։ Գրել էր բլոգեր Սամո Ֆոնտե իր Facebook-յան էջում։ Այնուամենայնիվ, հայերի նկատմամբ նման յուրահատուկ վերաբերմունք ունեցող նախագահի հեռանալը գահից Հայաստանում շատերի սրտով չէր։ Մասնավորապես Facebook-ցի Արգիշտի Կիվիրյանն իր էջում կես կատակ, կես լուրջ գրեց. Հայաստանի անամոթ իշխանություններ միթե դժվար էր մի խումբ ընտրակեղծ ծառարներ ուղարկել Ֆրանսիա։ Մեր Նիկոլյա աղբորը օգնության, որ այդ մարդը ոչ թե պարտվեր, այլ 112% ձայնով հաղթեր, Ֆրանսիայի բնակչությունն էլ տեղում կրկնապատկվեր։ Քննարկման հաջորդ թեման հերոստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի կողմից կենտրոն հերոստահանգերությանը 1 միլիոն դրամ վարչական պատասխանատվության ենթարկելու մասին որոշումն էր։ Կենտրոնը մեղադրվում էր, որ ազգային ժողովի ընտրությունների օրը, մայիսի 6-ին, օրենքի խախտմամբ քարոզչության տարեր պարունակող հաղորդում է հեռարձակել։ Սրանի պատասխան կենտրոնի հաղորդավար Պետրոս Խազարյանն իր Facebook-յան էջում գրեց. Մայիսի 5-ին և 6-ին մինչև ժամը 8-ը կենտրոնի եթերում քարոզչություն և հակաքարոզչություն չի եղել։ Պարզապես մայիսի 6-ին մենք Լևոն Տեր-Պետրոսյանի և Լևոն Զուրաբյանի ասուլիսները լուսաբանել ենք ուղիղ եթեր ռեժիմով, որի ժամանակ Լևոն Զուրաբյանը քաղաքական կոչ է արել։ Բայց ես ուրախ եմ, որ պատկան մարմինները գտան 2012-ի ընտրությունների գլխավոր ընտրախախտումը։ Ապա Ղազարյանը հանձնաժողովի ղեկավար Ամալյանին բանավեճի հրավեր արեց, ինչին ի պատասխան Ամալյանը հայտարարեց, որ Facebook-ով հրավերներ չի ընդունում։ Մայիսի 9945-ին այդ օրը Սովետական Միությունը հաղթեց երկրորդ համաշխարհային պատերազմը, իսկ 92-ին ազատագրվեց Շուշին։ Այս կրկնակի տոնը հայությունը մեծ շուքով նշեց, համացանցը խոնարհումով հիշեց մեծ հայրենականի և արցախյան հերոսամարտի տարիներին, անձնուրացորեն սեփական կյանքը հայրենիքի զոհաբերած հայորդիներին և հարգանքի տուրք մատուցեց նրանց։ Մայիսի 9-ը ոտքից գլուխ մեր ժողովրդի տոնն է աշխարհում, ոչինչ իզուր կամ հենց այնպես չի լինում։ Շնորհավոր բոլորիս տոնը, խաղաղություն աշխարհի բոլոր կողմերին, սահմաններին, սահմանները պահող զինվորներին, իր բլոգում գրել էր Նոնինոն։ Բլոգոլորտի շաբաթվա վերջին սենսացիան Մաշտոցի Պուրակի բուտիկների ապամոնտաժող խմբի անդամ Արթուր Խազարյանի շուրջ էր։ Facebook-ում տեղեկություններ տարածվեցին, որ Facebook սոցիալական կայքի օգտատեր Արթուր Աշոտի Ղազարյանի նկատմամբ ոստիկանությունում քրեական գործ է հարուցվել։ Վերջինիս կողմից իշխանությունը զավթելուն և սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղղված հրապարակային կոչեր անելու համար։ Ամբողջ Facebook-ը իրար խառնվեց և Արթուրին աջակցելու պատրաստակամություն հայտնեց։ Ժամեր անց ոստիկանությունը պաշտոնապես հայտարարեց, որ Արթուր Աշոտի Ղազարյանի նկատմամբ որևէ քրեական գործ չի հարուցվել, և Արթուրի հարցաքննությունը բացարձակապես այլ թեմայով է եղել։ Սրանք նախորդ շաբաթվա ամենաուշագրավ թեմաներն էին, որոնք քննարկվել են բլոգոլորտում։ Բլոգային շաբաթը ամփոփեցին հայկական ամենաբլոգային բլոգնյուս կայքի խմբագիր Արամ Անտինյանը և բլոգիստանի մշտական հաղորդավար Աստղիկ Հակոբյանը։ Կհանդիպենք վաղը, տեսություն։ Հաջողություն բոլորին։